Բարի երեկո բոլորին։ Ուրախ եմ ողջունել ձեզ Cafesjian արվեստի կենտրոնում։ Այսօր մենք հավաքվել ենք միասին բոլորով, ինչպես ամեն ամիս նույն ժամին նշելու հանդիպում արվեստի հետ միջոցառումների շարքը։ Այս շարքը մեկնարկել է Cafesjian արվեստի կենտրոնում դեռևս 2010 թվականից և նվիրվում է ամեն անգամ կարևորագույն հայ թե համաշխարհային արվեստագետների մշակութային իրադարձությունների։ Ունեցել ենք հանդիպումներ արվեստի հետ նվիրված Ջիմ Թորոսյանին, Գրիգոր Խանջյանին, Համո Բեկնազարյանին, Արա Սարգսյանին, Օպարտի հիմնադիր Վիկտոր Բազարևին։ Եվ այս ամիս այստեղ ենք, որպեսզի նշենք Սայատ-Նովայի 300-ամյակը։ Այսօրվա ծրագիրը բաղկացած է երկու մասից։ Նախ և առաջ կունենա բանախոսություն Շահե Քեշիշյանը, ինչից հետո կլսենք համերգային շատ գեղեցիկ ծրագիր։ Շնորհակալություն ուշադրության համար, բեմը տրամադրում եմ Շահե Քեշիշյանին։ Նախ բարի գալուստ բոլորին, շատ հաճելի է այսպիսի բազմություն տեսնել և կիսվել ձեր հետ իմ խոհերը կամ եղած ուսումնասիրություններ Սայատ-Նովայի շուրջ։ Իհարկե կուզենամ շնորհակալություն հայտնել Cafesjian արվեստի կենտրոնին, որ այսպիսի շատ գեղեցիկ միջոցառումների և ընդհանրապես ծրագրեր հեղինակելու համար, որի մեջ նաև ներառված է այսօրվա մեր երեկոն նվիրված Սայատ-Նովա 300-ի հետ։ Արդեն կարելի է սկսել վիճել հենց սկզբից վերնագրի հետ, որտեղ պաստորեն ընդունված է, որ այս տարի նշվում է Սայատ-Նովայի ծննդյան 300-ամյակը, բայց ասեմ, որ իր կյանքի ինչպես և շատ ու շատ դրվակներ շատ վիճելի են և միգուցե դեր կարիք ունեն ավելի խոր ուսումնասիրվելու և ավելի ճիշտ մեկնաբանվելու, նաև ծննդյան թվականն է շատ վիճելի և գոյություն ունեն բազում վարկածներ, այսինքն այն, որ առաջադրվել է, որ Սայատ-Նովան ծնվել է 1712-ին, դա վարկածներից մեկն է ընդամենը, և մենք մի քիչ հետո կտեսնենք, որ բազում ուրիշ տարբերակներ կան և նաև իր կյանքի մեջ դրվակների հետ կապված։ Իսկ ինչումն է խնդիրը, ինչն է դժվարությունը, որ մարդիկ ի վերջո չեն կարողացել ճշգրիտ հասնել այն, ենթադրենք, ճշմարտություններին կապված Սայատ-Նովայի կյանքի հետ։ Բանը նրանում է, որ Սայատ-Նովան կամ Սայատ-Նովայի մասին ոչ մի կենսագրական կոնկրետ փաստարներ չկան, այսինքն այն ինչ, որ քաղվել է կամ եզրակացվել է, այսպես եթե կարելի ասել, մենակ իր դավտարի հիման վրա, իր խաղերի հիման վրա, որը մեզ պարկաստով հասել է, իր ձերագրով, իր որդու, կրցեր որդու օհանի հավաքած խաղերի, այսինքն մի խոսքով դրանք ընդամենը վերծանումների փորձել են իր խաղերից, իր ստեղծագործություններից։ Եվ խնդիրն է այն է, որ Սայատ-Նովա ուսումնասիրողը պարտադիր պետք է լավ տիրապետի հավասարապես 4 լեզուների, որովհետև նա այդ 4 լեզուներն էլ հավասարապես օգտագործել է իր ստեղծագործություններում, ընդ որում ոչ թե անջատ առանձին, այսինքն կարելի է ենթադրել, որ լավ վրացերեն խաղերը հանձնում ենք լավ վրացերենի մասնագետի և մեզ թարգմանում է, ոչ, ինքը նույն խաղերի մեջ օգտագործել է մի քանի լեզու, նույնիսկ ունի քարյակներ, որտեղ կան ենթադրենք 2 բար հայերենով, կողքը 2 հաջորդ բարերը պարսկերեն, հետո 2 բար թուրքերեն, 2 բար վրացերեն և դու պաստորեն պիտի գուշակես որ բարը, որ լեզվով է և ինչի նկատի ունի, բավական ուրջ բարդություններ են։ Բացի այդ նաև կուզենամ ուշադրություն դարձնել ևս մի երևույթի, գիտենք, որ Սայատ-Նովան շատ է օգտվել, նույնիսկ չեմ վարանի ասեմ եղել է հետևորդ պարսիկ կամ պարսկական սուֆիստական շարժման, սուֆիստական պոեզիայի և բնականաբար սուֆիզմի հետևորդ, կարելի է դիտարկել, այս դեպքում կարծում եմ շատ բան կփոխվի և մեր տեսանկյունն էլ, դիտանկյունն էլ կարող է նոր ընթացներ և նոր ուղություններ ունենալ, որովհետև եթե պատկերացնենք, որ նա ի վերջո սուֆիզմը էզոտերիկ գիտություն է,
եւ եթե ընդհանրենք, որ Սայատ-Նովան էզոտերիկ մարդ էր, այսինքն եթե հավատանք այդ վարկածին, գրեթե բոլոր մեկնությունները կարելի է այլ կերպ մեկնաբանել եւ այս բոլոր իր մասին շարադրված պատմությունները, որոնցից մի մասը հնարավոր է եւ ճիշտ են, չեմ կարող երկել, բայց մի մասը թվում է, թե ուղղակի հորինված հեքիաթներ են։ Այնպես որ միանշանակ ինչ-որ բաներ ասել եւ եզրակացնել Սայատ-Նովայի մասին բավական դժվար է, այնուամենայնիվ ես այսօր կփորձեմ հնարավորինս չեզոք դիրքից, ինչքան որ ինձ կհաջողվի, հնարավորինս չեզոք դիրքից ուղղակի ցուցադրել եղած արկա վարկածները կամ հակասական կարծիքները։ Եվ այսպես, եթե անդրադառնանք այն կետերին, որոնք վիճահարույց են Սայատ-Նովայի կենսակրթության մեջ, տեսնում եք գրեթե ամեն ինչ, սկսած ծննդյան թվականից, ինչպես մի քիչ առաջ նշեցի, իր կյանքը, այսինքն իր վարած կյանքը, որը շատ նաև, գիտեք, հիմա կարելի է ասել, լավ, ինչ ենք խորանում այսքան իր կենսակրթության մեջ, չէ՞ որ մեր համար ավելի կարևոր է իր թողած ժառանգությունը, ի վերջո, որպես մշակութային ժառանգություն, բայց չէ՞ որ իր կյանքի այս դրվագները մենք փորձել ենք եզրակացնել մեկնելով իր մշակութային ժառանգները, այսինքն իր ստեղծագործությունները, եւ ուր է, որ ենթադրենք մի ինչ-որ խաղ բառացի իմաստով բավականին պարզունակ ձևով մեկնաբանենք, ուր է մի օր Աստվածը հասնենք այդ տվյալ խաղի խորքային բովանդակության եւ ինստրում է այդ բարակային շատ ավելի հպարտանալու եւ ուրախանալու ալիքներ կունենանք, ասելով, որ շատ ավելի թանկարժեք ստեղծագործությունները։ Մի խոսքով, այս բոլոր արկա կետերը վիճելի են եւ մենք հիմա կփորձենք անդրադառնալ եւ ծննդյան, եւ կյանքը, եւ սիրո պատմությունը, որը շատ հետաքրքիր է, հոգեորականությունը, այսինքն ինչ պայմաններով է, ինչ պայմաններում է նա դարձել հոգևորական եւ ի վերջո իր մահվան վարկածները։ Եթե սկսենք ծննդյան թվականից, իհարկե մենակ այս երեք տարբերակները չեն, գոյություն ունեն նաեւ ուրիշ բազմաթիվ տարբերակներ, ես փորձեցի հնարավորինս սերմ ամեն ինչը ներկայացնել, որտեղ մի մասը իրոք մի քիչ անհավանական են թվում, ամենայն դեպս առաջին երկուսը կարելի է դիտարկել որպես գրեթե նույնը, հիմա մեկ տարվա տարբերությունը երևի ուղղակի հաշվարկի սխալ կարող է ընկալվել, եւ կարելի ասել, որ այո, Սայատ-Նովա 300 կոչվածը հենց փխել է այս տարբերակից, իդեպ ասեմ, որ առաջինը հենց Թումանյանի եւ Գևոր Փաշինջարյանի ճանկերով է, որ 1812-13 թվականին նշել են Սայատ-Նովայի 200 ամյակը։ Մենք խոսքով կարելի այս առաջին երկու տարբերակները համարել գրեթե նույնը, բայց այ բարուր սևակի առաջարկած տարբերակը բավականին հեղի է, ինչպես տեսնում ենք։ Իսկ ինչով են բացատրում կամ փորձում ապացուցել իրենց տարբերակները։ Մեզ հայտնի է ընդամենը, որ Սայատ-Նովայի առաջին լուրջ հասուն որպես գրական ստեղծագործությունը թվագրված է 1742-ին։ Մինչև այդ իր ստեղծագործությունները ըստ էության նվազ արժեք են ունեցել եւ կարելի է սա համարել իր աշուղական մեծ սխրանքների մեկնարկը։ Հիմա մի ինչ-որ խաղի մեջ, իդեպ նորից եմ կրկնում, որ բոլոր իր մեջբերումները իր խաղերից են կենսակրական կամ ինքնակենսակրական այնպիսի բաներ գոյություն ունեն։ Սայատ-Նովան ասել է, «Պստուց ինչ-որ 30 տարի գլուխ դրի ամենախաղին»։ Այսինքն, ինքն իրեն համարում է արդեն հասուն կայացած աշուղ 30 տարեկան հասակից։ Կարելի է այդպես մեկնել այս բացատրման այս նախադասությունը, դե բնականաբար 42 թվականից հանել 30, ստացվում է 12 թիվ։ Բայց մեկ ուրիշ տեղ ասում է, 19 տարեկանում Մանեկա Հաբաշու Հինդուստան, ընդ որում Հաբաշու Հինդուստան, եւ նայեք, որ Հաբաշ բառը փոքրատարով է, ոչ թե մեծատար, եւ այս ում ոչ թե Հաբաշ ու, այսինքն եւ Հինդուստան, այլ Հաբաշի Հինդուստան, սրան էլ կանդրադառնանք։ Իսկ 20 տարուց Էշխի ընկած լավ ծախեմ սոդակարին։ Բարուշ Սերակն ասում է, Էշխի ընկնել եւ սոդակարին լավ ծախել նշանակում է աշուտ դառնալ։
Բարիշեվակը այսպես է բացատրում եւ եզրակացնում է, որ ուրեմն ինքը 20 տարեկան էր պաստորեն իր առաջին այս ինչպես նշեցին 42 թվականին նշված իր ստեղծագործության ժամանակ, ուրեմն նա ծնվել է 22 թվականին։ Երկրորդ փաստարկն է բերում առաջ քաշում Բարիշեվակը, իհարկե փաստ բառները երևի ճիշտ չի օգտագործել, ուղղակի ապացույցներ են։ Նադիր Շահը իր արշավանքների ժամանակ ենթադրվում է, որ Սայատ-Նովային էլ է իր հետ տարել որպես բանակի մեջ սազանդար և այսինքն ոգևորող երաժիշտ, դա ընդունված բաներ են ժամանակ։ Նադիր Շահը արշավել է դեպի Հնդկաստան 38-39 թվականներին, այդպես է ենթադրվում, ամենատեղը դա պատմական փաստ է։ Հիմա Սայատ-Նովայի այս մանեկա հաբաշու Հինդուստան բառը բառացի իմաստով մարդիկ մեկնաբանելով ենթադրել են, որ եթե այդ թվականներին ինքը եղել է Նադիշայի հետ, այսինքն 38-39 թվականներին, ուրեմն ինքը այն ժամանակ 19 տարեկան էր, ոհ, ստացվում է մի նոր թվական, որը ես չեմ նշել, 17 թվական կամ 18 թվական։ Իսկ Բարիշեվակը ասում է, որ ինքը երբևէ Հնդկաստանում չի եղել, այլ դե որովհետև 22 թվին նա կլիներ ընդամենը 15 տարեկան, տրամաբանական չէր, որ գնար պատերազմի դաշտ, Նադիր Շահը իր Հնդկաստանի արշավանքից հետո արշավել է Օման, դեպի Օման, Օմանը երևի գիտեք, Պարսից ծոցի են հարավային երկրներից է, իսկ ըստ նաև Բարիշեվակի, որ Սայատ-Նովան հապաշ ասելով ի նկատի էր ունենում մուկ մաշկի և կամ արաբ ցեղեր ընդհանրապես։ Հաբաշի Հնդուստանը ըստ Բարիշեվակի, ըստ այսինքն Սայատ-Նովանի նկատի է ունեցել հենց Օմանը, և որը տեղի է ունեցել 41-ից 43 թվականը, Բարիշեվակը փորձում է բացատրել, որ այ տեսեք, ուրեմն ինքը 22 թվականին է ծնված։ Եվս մեկ նաև Բարիշեվակի բերած ապացույցներից, որը ուրիշներն են մյուս Սայատ-Նովա ուսումնասիրողներն էլ նույնպես օգտագործել են, բայց մի տեսակ, որ չի բռնել իրենց վարկածին, խուսափել են, չեն ընդգծել, իսկ Բարիշեվակը ընդգծել է։ Սայատ-Նովան ունի այսպիսի մի արտահայտություն. «Ինձ ու իմ սիրական յարին մեր տարի բերած գիտենանք»։ Այսինքն, իմացեք, որ ես և իմ սիրած յարս նույն տարին ենք ծնվել, իսկ հետագայում հիմա կանտրադառնանք, որ ենթադրվում է, որ իր սիրական յարը եղել է Աննա Պատոնիշվիլին, արքայի թագավորի քույրը, որը ծնված է եղել 1922-ին։ Ահա տեսեք, դեր բացի այն բազմաթիվ մյուս մի քիչ ոչ տրամաբանական տարբերակներից, ահա շփոթ առաջացնող տարբերակներ, հիմա դժվար է ասել, թե իրոք ինքը որ թվականից ծնված է։ Անցնենք Սիրո պատմությանը, որը բավականին հետաքրքիր է, և հիմա ես իհարկե կփորձեմ մեկնաբանություններ չանել, բայց կան պատմություններ, կարծես թե շատ հեշտությամբ են կուլ տրվել, այսպես ասած, ժողովրդի կողմից, միգուցե և հաճելի տարբերակներ լինելու պատճառով։ Այսինքն, բոլորին հայտնի է, որ Ռամիկ հասարակությունը շատ է սիրում մելոդրամաներ, ինչպես որ այսօր բրազիլական սերիալները եղել են, և հաստատ իրենց դուր գար այն տարբերակը, որ Սայատ-Նովան հաստատ ունեցել է այսպիսի սիրո պատմություն։ Ես չեմ ժխտում, բայց փորձում եմ տարբերակները ցույց տալ։ Այսինքն, եթե ենթադրենք, որ հիմա ոչ թե ենթադրենք, այս Սայատ-Նովան սիրո իր ստեղծագործությունները նվիրել է կամ ներշնչանքի իր աղբյուրը եղել է ով, իր սիրոյին, որը ենթադրաբար Աննան է, թե պատվիրատուներին, ի միջի այլոց Սայատ-Նովան ավելի ուշ նաև իր կենսագրության մեջ կնշեմ, եղել է բացի պալատական երաժիշտից, նաև եղել է զվարճախոս, այսինքն այսօրվա բարերով կարելի ասել թամադա, եղել է շատ բերճախոս մարդ, ի միջի այլոց ինքն է նշել ի պատմել իր մասին, որ ես լավ գիտեի ինձ պահել, ժողովրդին խոսում և այլը, և նաև մենակ թագավորը չի եղել իր պատվիրատուն, ինքը ներկայ գտնվել բազմաթիվ մեջլիսներում, բազմաթիվ հարուսների կամ իշխանների տներում, որոնք իրեն խնդրել են, որ ենթադրենք այսօրվա հերոսուհուն Գովերքի և այլն, դե հիմա ինչ է պետք է ենթադրել, որ ինքը այդ օրվա հերոսուհուն է սիրահարվել, որ այդպիսի խաղ է ստեղծագործել, բարձրորդ ոչ։ Իսկ հետաքրքիր է, թե ինչ ենք անտեսում կնոջը, ի վերջո
Սայատ-Նովան եղել է ամուսնացած, ի միջայլոց 4 զավակի եմ ունեցել, այսինքն պարտապանած ընտանիքի հայր, ինչը չէր կարելի նա սիրարված լիներ իր կնոջը, և իր խաղերը կամ խաղերից գոնե մի մասը նրիր էր նրան, բայց չգիտես ինչի սա մեզ դուր չի եկել կամ հասարակության անտեսել ենք։ Եվ նաև վերջին տարբերակը, որ ես սկզբում նշեցի, որ Սայատ-Նովան եղել է, դժվար է ասել եղել է, թե չէ, բայց շատ բացահայտ է, որ հակումներ է ունեցել և շատ ազդվել են սուֆիստական շարժումից, այսինքն ենթադրելի է, որ եղել է հետևորդ, հետևաբար էզոտերիկ մարդ, իսկ իմիջայլոց ասեմ, սուֆիզմը ոչ թե կրոն է, այլ ուղղություն է, դպրոց է, մեթոդ է, ինչպես որ օրինակ կարելի է համատեղել քրիստոնեությունը այսօր լատինական մարդիկ կամ որ զբաղվում են յոգայով, նույնը և սուֆիզմը, որովհետև սուֆիզմը ավելի շատ մեթոդ է, հոգևոր զարգացածությունը կամ իր տարողությունը առաջացնել ավելի արագ ձևերով, գործնական ձևերով, մարմնություն, ինչ-որ մտավոր փորձեր և այլն, իսկ սուֆիզմի ամենագլխավոր լոզունքը կամ նշանաբանը բացարձակ սիրո գաղափարն է, այսինքն ես պատրաստ եմ քեզ սիրել ոչ թե մենակ այդ պատճառով, որ դու լավն ես կամ դու ինձ փոխադարձ սիրում ես, այլ ես պատրաստ եմ քեզ սիրել, թեկուզ դու աշխարհի ամենաստոր, ամենավատ կարարածն ես, կամ թեկուզ դու իմ թշնամին ես, ու տեսեք, խնդրեմ, մենք եկանք հասանք նույն քրիստոնեության, Քրիստոսի ամենաառաջին պատվիրանը նույն սերն էր, և Քրիստոս ասեց, սիրիր քո թշնամին, այսինքն սուֆիստական շարժման հետևել երբեք չի նշանակել կրոնապող լինել կամ եղել, ես անձամբ հավատում եմ այս տարբերակին, և եթե հավատանք այս տարբերակին, կարելի է ենթադրել, որ ինչու չէ Սայատ-Նովան, ինչ է պարտադիր, պիտի ինչ-որ ֆիզիկական անձ լիներ, որպեսի իր սիրո գաղափարները նվիրեր այդ անձին, ինքը կարող էր նաև բացարձակ սիրո մասին խոսալ, և ի նկատի ունենալ ինչ-որ հոգևոր էակ, բայց քանի որ ինչպես նշեցի, ամենասիրված և տարածված տարբերակը իր սիրուհի ունենալն է, և մեր հարկելի սիրելի Սայատ-Նովագետները գործի են լցվել փորձելով գտնել, թե ով է այդ երջանիկը, որին սիրահարվել է և իր սերն է նվիրել Սայատ-Նովան, ուրեմն հանդիպել են, դե հայտնի իր խաղերից է, հիսկանչումին լալանին և այլն, այս երկի մեջ մոտավորապես 60-ից ավել նման վանգեր ունեցող, նման հանգերով բարեր է օգտագործել Սայատ-Նովան, լալանին, մերանին, յարանին, մասանին, մասնեմասանին և այլն, մոտավորապես 60-ից ավել, ենթադրել են, որ այն ուրեմն Սայատ-Նովան իր սիրուհու անունը ծածկագրել է Անի անունով, հետաքրքիր է, իսկ հետո մի ուրիշ խաղի մեջ, արդեն շատ չեմ ծավալվել, որպես ինչը խճճնենք, մի ուրիշ խաղի մեջ նա իբր ավելացնում է նաև նու և այբ տարերը և ստացվում է, այսինքն Անին վերապոխվում է Աննայի, ահա ուրեմն իր սիրուհու անունը կտանք, անցնում ենք հաջորդ խնդրին, որը պետք է իմանանք այդ ով է այդ Աննան, որտև ազգանունի կամ իր կենսակրականի մասի ոչ մի բան չի ասում պարզ է։ Հիմա մի ուրիշ նախադասություն, վայթե վերջում իմ ասլին հավան չլիս, Սայատ-Նովան իր յարին ասում է, վախենում է, որ իմ որպես ավելի ցածր խավի ներկայացուցիչ, վախենում եմ դու ինձ չընդունես, սրանից ես զրակացրել եմ, որ պաստորեն իր սիրելին, իր սիրահարը ավելի բարձր խավի ներկայացուցիչ է եղել, ասնվական խավի ներկայացուցիչ, շարունակում ենք, «Քու զաթն քու նման գուլի, կշտի դունիս ոսկե բարուր, ոսկե օրորանն տեսա»։ Եվ այլն ես կետերը, այսինքն ոչ թե այս հերթականությամբ է, ուղղակի մեջ բերել եմ, «Ձերիդ բռնած եմ բրոլ է, բրոլ է ութում նստած»։ Եվ այլն, եվ այլն, դե հիմա եթե ենթադրենք, որ այս բարերը ինքը հենց բարացի իմաստով էլ գրել է, քո անձը քո նման կլինի, իսկ դու ունես ոսկի է բարուր, ոսկի է օրորանն եմ տեսել,
Pastoren Sayat-Nova ներթափանցել է այս սիրուհու հատուկ իր անձնական սենյակը, որտեղ նա երեխա է ունեցել եւ օրորելիս է եղել, ընդ որում օրորոցը ոսկուց է եղել եւ բրոնը եւ այլն, սրանից ենթադրում են, որ ոչ միայն ազնվական խավի ներկայացուցիչ է եղել, այլ հենց թագավորական, պալատական ինչ որ այդ միջավայրից է եղել մեր սիրելի Աննան։ Այստեղ մի ինչ որ մեջբերում կուզեի ասել, հիմա եթե պիտի ենթադրենք, որ քանի որ իր ամեն ինչը, սպասքը, այսպես կոպիտ ասենք, եղել է ոսկուց, եւ Սայատ-Նովան է պաստորեն ինչ է, աչքի է դրել այդ ունեցվածների վրա, ես մի ուրիշ մեջբերում բերեմ հանրահայտ Քամանչայի երգը, որտեղ նա ասում է, «Անուշահան գինով լիքը, դու ոսկե թասիս, Քամանչա»։ Դե հիմա խնդրեմ, եթե այս դեպքում, եթե մենք ընդունում ենք բառացի իմաստով, ինչ է, մյուս դեպքում էլ բառացի թարգմանը կտամ ինչ, մի քիչ զավեշտալի կլինի։ Այն էլ ասեմ, որ ուրեմն քանի որ անունը կտանք Աննա է, և քանի որ օղակը ավելի փոքրացավ, իմացանք, որ պալատական Աննա է, ուրեմն ավելի խորանալով և բրբտելով արխիվների մեջ, հայտնաբերում եմ, որ պալատում եղել են 4 աննաներ, դե հիմա յուրաքանչյուրի տվյալները ուսումնասիրելով մեկի տարիքը ինչ-որ չի բռնել, մյուսի դե չէ, նա այրի էր, եւ այլն, եզրահանգել են, որ այո, միակ տարբերակ, որ տրամաբանական էր, նա Աննա Բաթոնիշվիլին էր, որը պաստորեն թագավորի քույրն էր, եւ օգտվելով արիտից, որ նա ասել է, ինչպես մի քիչ առաջ տեսանք, ինձ ու իմ սիրական յարին մետալի բերած գիտենակ, իսկ քանի որ կա այն վարկածը, որ Սայատ-Նովան ծնվել է 22 թվին, իսկ Աննա Բաթոնիշվիլին էլ ծնվել է Սայատ-Նովայի հետ նույն տարում, այսինքն 22 թվին, ուրեմն վերջ, մենք հարցեր լուծեցինք, սիրուհին Աննա Բաթոնիշվիլին է։ Հետաքրքիր է, որ օրինակ Պարուշ Սևակը նույն ինքն այս տարբերակի չատակողներից, տեսեք ինչ հակասական կարծիքներ է հայտնել։ Սկզբում ասում է, իհարկե ասում է, որ Սայատ-Նովան լինելով այդքան ուշ տված, նրբած գած, երաժիշտ, տաղանդավոր եւ այլն, նա անձնապես էլ չէր կարող ողջ կյանքում միայն մեկ կնոջով ապշտակված ու տարված լինել։ Հետաքրքիր է, ինչ ենք ուզում, որ Սայատ-Նովան տեսնել որպես դավաճան մարդ։ Բայց եկեք շարունակենք եւ տեսնենք, թե Պարուշ Սևակը նույն ինքն ավելի ուշ իր ուսումնասիրությունների վերջում, թե նոր է գլխի ընկել, թե ուղղակի որպես տարբերակ է ուզեցել մեզ ցույց տա, թե երրորդ տարբերակը ասեմ, որին ես ավելի հակված եմ, ինքի վերջով լինելով խորհրդային շրջանի ներկայացուցիչ, ստիպված եղել սկիզբը տուրք տալ այդ ժամանակաշրջանի եղած մտածելակերպին և չանդրադառնալ Սայատ-Նովայի հոգևոր բնույթին և այլն, բայց հետո տեսեք, որ նա ինչ է ասում։ Յար նշանակում է թե սիրուհի կամ սիրած և թե բարեկամ ընկեր։ Սայատ-Նովայի սերը նման է ընկերության, միջալյոց սա Պարուշ Սևակի մեջբերումն է մանում։ Սայատ-Նովայի սերը նման է ընկերության, ընկերությունը սիրո։ Հայերենի, վրացերենի և ադրբեջաներենի մեջ է հակառակի պես արականի և իգականի տարբերությունը չկա։ Այսինքն երկերում դժվար է հասկանալ, թե իր ոգևորված խոսքով ում է դիմում նա, քնքուշ սիրով սիրած ընկերին, թե տարպալի սիրով սիրած կնոջը։ Պարուշ Սևակից են մեջ բերել։ Այսինքն եթե Պարուշ Սևակն է մտածում, արդյոք Սայատ-Նովան իրոք ոչ թե ինչ-որ սիրած կնոջն է ուղել այս իր բոլոր սիրո նվիրված խոսքերը, այլ ինչ-որ ընկերոջ կամ երևի թե նույնիսկ ոչ ֆիզիկական անձի, այսինքն անդրադառնում է հոգևոր բացարձակ սիրույն, բայց շատ քողտրիկ, երևի թե հասկանալի է, որ խորհրդային ժամանակ ավելին դժվար է լինել։ Համենայն դեպս ես հնարավորինս փորձում եմ չմեկնաբանել, բայց երևի թե չի ստացվում։ Բայց եկեք միասին ընթերցենք Սայատ-Նովայից արդեն մի մեջբերում։ Սայատ-Նովան գրում է, «Որտիղ հարսնիկ, որտիղն սուկ, որտիղ սոյբատ խաղ է լոմ, որտիղ ժամ, որտիղ պատարակ, որտիղ սիրով տաղ է լոմ»։
Իմիջայլոց Սայատ-Նովան շատ փայլուն ձևով տարբերել է խաղի եւ տաղի մեջ։ Մենք գիտենք, որ խաղը ունի աշխարհիկ բնույթ, իսկ տաղը հոգեոր։ Իմիջայլոց տաղերի երևույթը արդեն ծնվել է հենց Գրիգոր Նարեկացու ժամանակ, այսինքն Նարեկացին է ստեղծել այդ հոգևոր երկի տեսակը, եւ խնդրում եմ ուշադրություն դարձնենք սիրով բարի օգտագործման վայրը, այսինքն Սայատ-Նովան սեր բարը օգտագործել է ոչ թե աշխարհիկ հատվածում, այլ հոգևոր հատվածում, այսինքն ըստ իրեն սեր եւ հոգևորություն, ես այդպես եմ հասկանում, որ շատ զուգահեռները։ Քանի որ հոգևորականության մասին շատ խոսեցինք, արդեն կարծես թե ժամանակն է անդրադառնալ Սայատ-Նովային որպես հոգևորական, բնականաբար Տեր Ստեփանոս իր կանայության կամ հոգևորության նոր անուններ, դա ընդունված կարգ է։ Արդյոք ինչու է Սայատ-Նովան ընդունել հոգևորական կարգը, թագավորի հարկադրանքով, որ ամենաշատ տարածված տարբերակն է, ինքնական, թե այստեղ էլ երևի սուֆիստական ուղղության այդ ազդեցությունը կամ ընդհանրապես իր հոգևոր բնույթը։ Բայց մինչև մանրամասնելը, հիմա հետաքրքրականը այն է, որ թագավորի հարկադրանքով տարբերակը, ախր այստեղ չեմ կարող չեզոք դիրք ընդունել, մի տեսակ դրամատանության մեջ չի տեղավորվում։ Մարդուն կարելի է ֆիզիկապես տնորինել, ասենք արտաքսել, պատժել, ազատազրկել, թեկուզ եւ ոչ թե բանտում, այլ ենթադրենք մի ինչ-որ վանքի մեջ կամ վանական խոցի մեջ եւ այլն, բայց մարդուն տնորինել հոգեպես, հոգևոր իմաստով եւ հարկադրաբար քահանա դարձնել, խնդրում եմ ինձ ուղեք, եթե սխալվում եմ, ես պատմության մեջ չեմ հանդիպել նման երևույթի։ Բացի այդ, ասեմ, որ Սայատ-Նովան ձեռնադրվելով քահանա, տեղափոխվում է Պարսկաստան, ապրում է Ենզելի նավահանգստյան քաղաքում, որտեղ նաև հետագայում գրառում է, գրչություն է անում եւ գրում է Նարեկը, այսինքն արտադրում է, եւ հետաքրքիր է, տեսեք, ապրել է ոչ թե Վրաստանի տարածքում, այսինքն թագավորի հերինագության ծիրի մեջ, այլ Պարսկաստանում, ընդ որում բավականին մոտ իսլամիստական երկրում, որտեղ գիտենք բոլորս այն ժամանակներում քրիստոնյաներին համարում էին մեղավոր կյավուր, այսպես ասած, բայց այսինքն ենթադրաբար, եթե ինքը հարկադրաբար քահանա ձեռնադրված լիներ, լավ առիթ էր, այսպես ասած, փախնելու այդ իր լուծից, որը երևի թե իրեն հարկադրաբար էին տվել, կարող էր նա ներթափանցել թագավորական շահի պալատ, ի վերջո իրեն շատ հարգում սիրում էին եւ նա փայլուն երկում է պարսկերեն խաղեր եւ այլն, չի արել, չգիտեմ, մտքով չի անցել, թե հիմա ինչից են ենթադրում Սայատ-Նովագետները, որ նրան պարտադրել են։ Դե նորից չեմ ուզում կրկնվել, բայց ուղղակի առաջ հիշեցնեմ, որ հիմնականում այդ վարկածները առաջ են տերվել խորհրդային տարիներին, հասկանալի է, որ պիտի կարգոցեին կամ հանեին հոգևորականության տարբերակը եւ ցույց տային, որ օ, տեսեք, խեղճ մարդ, աշխարհիկ եւ այլն, քիչ ուրեցել, բա։ Իսկ նաեւ օգտվելով տվյալ մի քանի տողից, որ Սայատ-Նովան ինքն է ասել, Բրինձեի գարի դառնալ ինչի՞ս էր, ես աղավնի նուր լոր դառնալ ինչի՞ս էր, ասեք կրոնավոր դառնալ ինչի՞ս էր։ Դե հիմա լինելով երաժիշտ, երբեմն ներեցեք, իհարկե հնարավոր է ներկա երաժիշտները համաձայնվեն, չգիտեմ, երբեմն ասում ես, այ մարդ, ինչի՞ս էր պետք երաժիշտ լինելը, դա նշանակում է, որ ես պարտադիր եմ երաժիշտ եղել, ընդ որում լինելով նախկին ինժեներ։ Բայց չգիտեմ, ինձ թվում է, ինչ է, մարդիկ, որ պահք են պահում ինքնական մտածված կամ խամտածված դգարության պահեր, չեն ապրում, չեն ցանկանում, ի վերջո մեր կյանքը ամբողջությամբ պայքար է մեր ֆիզիկական եւ մեր մեղավոր էության դեմ, մենք պիտի ստեղծվենք, որպեսզի հաղթահարենք եւ զարգանանք, որպես ավելի զարգացած հոգեոր, մինչեւ հասնենք կատարելության Աստծուն, ի
վերջո կարելի է այսպես մեկնաբանել բնականաբար տկարության պահեր բոլորս էլ ունենում ենք հիմա սրանից եզրակացնել որ նրան ձեռնատրել են քահանա հարկադրաբար մի քիչ տարօրինակ է դրվում ամենան դեպս շարունակենք նույն Սայատ-Նովայի մեջբերումներով հուրը մերն է ջուրը մերն է հողը ու հողը մերն է եւ հետո շարունակում են Էջմիածնա մայր աթորը եւ ազից ցեղը մերն է նայեք ոչ միայն Էջմիածին է գովերքում այլ հուր ջուր հող եւ այլն այսինքն բնական տարերքը բարին բուն իմաստով էզոտերիկ արտահայտություն է հետո հաջորդ իր արտահայտություններից որը ի դեպ ենթադրվում է իր մահվան տարբերակներից մեկն է, այսպես ասեմ, ենթադրվում է, որ իր վերջին պահին է նա արտասանել, երբ Պարսից ներքինի աղախանը հարձակվում էր եւ իրեն խորհուրդ են տալիս փախնել եւ կամ կրոնափոխ լինել, նա ասում է «Չխմանամ Կիլիստան, դոնմանամ Իսադան»։ Իսան իմիջայլոց Իսաբանն է իսլամ կրոնի մեջ Քրիստոսին այդպես են անվանում, իհարկե համարում են որպես Մարկարե չեն ընդունում որպես աստվածորդի, Իսա են ասում Քրիստոսին։ Այսինքն նա ասել է դուրս չեմ գա եկեղեցուց, չեմ հրաժարվի Քրիստոսից։ Այ մարդ կյանքի դեմ սպառնում եւ դու հարկադրաբար քահանայից ձեռնադրվել, դե դուրս արի էլի։ Եվ շարունակենք։ Թե ես կենաց փառքն ճուզիս, այն կենաց ալմասն ուտամ։ Թե հոգուտ խաթիր շալ հագնիս, շալ ի նկատի ունի քահանայական շուրջարան։ Զար քաշած ատլասան ուտամ։ Թե որ լալով զղջում անիս, անմահացան մասն ուտամ։ Մարդը լիարժեք գիտակցաբար է մոտեցել, ինքը գիտակցել է, թե ինչ քայլի է գնացել։ Բացահայտ ասում է, որ եթե ես կյանքից հրաժարվես, քեզ դες ինչեր է սպասում եւ ինչեւ հասնում է անմահության։ Սրանից հետո կարելի է ենթադրել, որ Սայատ-Նովան հարկադրաբար է հոգեորական դարձել։ Մի քիչ ներեցեք, բայց այստեղ չեմ կարող չեզոք լինել։ Եվ քանի որ խոսեցինք իր մահվան վարկածների մասին, իրականում այստեղ դժվար է ասել, որն է ճիշտ։ Մահվան երկու վարկած կա, առաջինը, որ ինչպես ասեցի եւ այդ մեջբերումն էլ իհարկե այդ մեջբերումն էլ մեզ հասել է բանավոր, դրա համար էլ սա կոչվում է վարկած, բնականաբար ինքը չէր կարող այդ վերջին պահին ասացնել, հասցնել դրան էր։ Ենթադրվում է, որ ինչպես ասեցի, Պարսիկ ներքինի Մահմեդ աղախանի արշավանքի ժամանակ նա զոհվել է, դա տեղի ունեցել 1795-ին, եւ այդ հայտնի խոսքն է ասել «Չխմանամ Կիլիստան, դոնմանամ Իսադան»։ Կա նաև մեկ ուրիշ տարբերակ, բրբտելով վրացական արխիվները, պարզվել է, որ մի ժամանակ երևի ենթադրաբար դա ենթադրաբար, որտեղ չի թվակվել, բայց հաշվարկներով, պատմաբանական հաշվարկներով ենթադրում են, որ դա տեղի է ունեցել 1800-ականների սկիզբները կամ համենայն դեպս 1700-ի վերջերը, բայց ամեն դեպքում ավելի ուշ, քան 95 տիվը։ Էջմիածնից դեպի Վրաստան վերադառնալու ճանապարհին մի ոմն հոգևորական աբեղա Իոնա Խելաշվիլին հանդիպել է Սայատ-Նովային եւ հետո իր հուշերում է գրել, պատմում է, որ շատ կենս ուրախ մարդ էր, նստեց, կերանք խմեցինք, լավ էր խմեցինք, հետո նա սկսեց իր դաղերից երգել եւ այլն եւ այլն, եւ նույնիսկ թվում է, թե այդ մարդը չէր կարող, համենադեպս եթե ենթադրենք, որ 12 թվի ծնունդ է Սայատ-Նովան, պիտի որ 85-87 տարեկան լիներ, թվում է, թե այդ մարդը չէր կարող 82 կամ ավել բարավ լինել, զարամյալ, այդ տեղից էլ է օգտվում Պարուշ Սևակը ասելու, որ պաստորեն նա 22 թվին է ծնվել և ոչ թե 12-ին եւ այլն, ստացվում է այն, որ Սայատ-Նովան չի զոհվել, այլ մահացել է իր մահով մոտավորապես այս տվականներին, բայց դժվար է կողմնորոշվել այս երկու տարբերակների մեջ, որտեղ երկուսն էլ փաստացի տվյալներ չունեն։ Վերջապես հասնենք գոնե իրական փաստերին, որոնք պարկաստո անվիճելի են, որոնց մասին ինքը շատ հստակ է գրել,
եւ չի ցածկացրել ցածկագրել։ Իմիջայլոց Սայատ-Նովան հայտնի ցածկագրող է եղել, այսինքն օգտագործել է շատ փոխաբերական իմաստներ, թվային ինչ-որ հաշվարկներով է գրել այդ բնական այդ հայտնի աշխարհական տեխնիկաները, որ կան, ենթադրենք նախադասությունը կարդում ես սովորական եղանակով, ոչ մի բան չես հասկանում, կարդում ես հակառակ, վերջից առաջ նոր հասկանում ես, եւ այսպիսի կամ այլ բնական շարքով եւ այլն, դա էլ է իրենից ներկայացրել մի որոշ բարդություն Սայատ-Նովան վերծանելու համար։ Այնուամենայնիվ, մենք արդեն հաստատ գիտենք, որ նա եղել է Արուտինա, Արուտյունը այսինքն, փոքր ժամանակ իրեն ուղարկել են Ջուլհակի մոտ, եղել է Ջուլհակի աշկերտ, եւ իմիջայլոց եղել է Փայլուն տաղանդավոր աշկերտ, նույնիսկ նորամուծությունները մտցրել այդ գործի մեջ, դե ասում են, որ տաղանդավոր մարդը ամեն ինչում է տաղանդավոր լինում։ Իմ անվան թարգմանությունը Սայատ-Նովա, Սայատը շատ հայտնի է, համենայն դեպս ծագումով արաբերեն բառ է, նշանակում է որսորդ, այդ թե Նովան ինչ է նշանակում, մարդկը ասում է Նովա նշանակում է թոր, իսկ ուրիշները ասում են նշանակում է երկի որսորդ, համենայն դեպս կարծում շատ էական չէ։ Ծնողները, հայրը, թույլ տվեք մի փոքր բարձենամ, որպես Սիրիայի հայրենի, հայրը եղել է Ալեպից, Մահդեսի կարապետը, Մահդեսի միջայլոց նշանակում է սրբավայր, Մահդես, հիմնականում այս բառը օգտագործում են հենց Երուսաղեմի համար, ենթադրում է, որ հայրը այցելել է Երուսաղեմ, իսկ մայրը եղել է Հավլաբարձի, Սարան, ենթադրաբար իր հայրը տեղափոխվելով ինչ-ինչ պատճառներով դեպի Վրաստանի կողմերը կամ Լորու դեպս, այնտեղ հանդիպել է իր ապակա կնոջը եւ ենթադրաբար Սայատ-Նովան հենց այնտեղ ծնվել է։ Եվ իր նախնական կրթությունը ստացել Տեղուին վարժարանում, չնայած կիսատ է մնացել եւ ինքնուս շարունակել իր կրթությունը։ Ընտանիքը, խնդրեմ, մարդը եղել է ամուսնացած եւ ունեցել է 4 զավակ։ Կնոջ անունը Մարմար, իսկ զավակները Մելիքսեթ, Օհան, այն Օհանն է, որ հետագային իշխանի պատվերով գրավել է եւս մի քանի Սայատ-Նովայի խաղերից, որոնք չեն եղել իր ձեռագրով դավթարի մեջ, եւ Սարա եւ Մարիամ իր երկու դստրերը։ Եվ մեր համար երևի ամենաուրախալի փաստը, որը զավեշտալի ձևով, չգիտես ինչպես են համարձակվում մեր հարևան ժողովուրդները, եւ ասում են, որ Սայատ-Նովան վրացի է կամ Սայատ-Նովան ազերի է, Թուրքիա եւ այլն, Սայատ-Նովան շատ պարզ իր ադրբեջաներենով, այսինքն թուրքերենով խաղերից մեկում գրել է, Սայատ-Նովեն ինքը հայ է, իր հավատքին ամուր կանգնած, վերջակետ։ Իր կենսագրության այն հատվածը, որը պատկանում է թագավորական պալատին, մոտավորապես այս թվականների հատվածում է եղել, 44 թվին մինչև ենթադրաբար 59 կամ 60 թվականը, որը գիտենք, որ արտաքսվել է պալատից ինչ-ինչ պատճառներով, ծառայել է թագավորին որպես պալատի երաժիշտ եւ նաեւ, ինչպես սկզբում նշեցի, եղել է հաճոյախոս, բերճախոս թամադա, ընդ որում այն ժամանակներում պալատական թամադաները, երևի թե բոլորս գիտենք, շատ սուր լեզու էին ունենում, ճշմարտախոս, բայց համարձակ, նույնիսկ ջրի երես հանելով շատ ու շատ ազնվականների եւ պալատականների մութ առարկները, որոնց զոհ է գնացել իմիջայլոց Վրաստանի կաթողիկոսը, եւ շատ հավանաբար այդ մարդիկ են, որ չարացած բնականաբար Սայատ-Նովայից ինչ-որ դավեր են հյուսել իր դեմ եւ համոզել թագավորին, որ արտաքսվել է։ Այսինքն, այստեղ եւս պետք չի շատ խորանալ եւ ենթադրել, որ թագավորը, որ հետ է իմացա, որ իր քրոջն է սիրահարվել, ես ենթադրում եմ, որ գոնե ես, եթե թագավոր լինեի եւ իմանայի, որ Սայատ-Նովան իմ քրոջն է սիրահարվել, ես ոչ թե կարտաքսեի, այլ կսպանեի։ Բայց ենթադրաբար, ամենադեպս ես եմ ենթադրում, որ նրան ուղղակի դավեր են հյուսել իր մասին, եւ թագավորը ի վերջո վրդովված զինք արտաքսել է պալատից։ Հասնելով Սայատ-Նովայի գրական ժառանգությանը, ասեմ, որ մեզ հասել է իր ձեռագիր դավտարը, որի մեջ կան
մոտավորապես 115-16 թուրքերեն խաղեր և 47 վրացատար հայերենով գրված խաղեր։ Իմիջ այլոց այն, որ մեզ թվում է երթեմն, որ Սայատ-Նովան ուղակրական սխալներ է ունեցել, դա այդպես է ոչ թե դրամա, որ ինքը անգրագետ է եղել, այլ դրամա, որ ինքը գրել է, ինչպես լսել է վրացերեն տարերով։ Երկրորդ ֆիզիկական նյութի մասին է խոսքը, երկրորդ նյութը, որ մեզ հասել է և մենք ունենք, իմիջ այլոց դավտարը շնորհիվ մեզ հասել է, շնորհիվ Հովհաննես Թումանյանի ջանքերին, երկրորդը, ինչպես նախորդ նշեցի, իր գրծեր, որ դու Օհանի գրաճողովածուն է, ինչպես նշեցի, Թեյմուրազ արքայազնի պատվերով, որոշ խաղեր այլևալ միջոցներով են հասել, հիմա չենք կարող նրանց իրավացիությունը կամ վավերագրականություն ճշտել, ամենատեպս պատկանում են ենթադրաբար Սայատ-Նովային, և մեր Մաշտոցյան վամատենատարանում ունենք իր երկու կամ երեք, այս դեպքում ասեմ, իր գրճակրությունները, առաջինը հիշում եք նշեցի, որ արտաքսվելուց հետո քահանա ձեռնադրվեց և տեղափոխվեց Պարսկաստանի Ենզելիի քաղաքը, որտեղ նաև ինքը զբաղվեց այս գործով և գրարեց գրճակրություն էին ասում այն ժամանակ գեղեցիկ արտագրելը Նարեկը, աստորեն Նարեկի մատյան ողբերգությունը, և ավելի ուշ Սողոմոնի Մասթունի, այսինքն Աստվածաշնչյան հատվածներից Արագներն ու Երկ-Երկոցը։ Այս բոլորը մենք պատկաստով ունենք մեր դրամատուրգիան տակ։ Ինչ վերաբերում է Սայատ-Նովայի երաժշտական ժառանգությանը, այստեղ իհարկե վիճելի հարցեր կարող են լինել, որովհետև եթե իր բանաստեղծական կամ գրական ժառանգությունը մեզ հասել է գրավոր, ապա իր երաժշտական ժառանգությունը ցավոք մեզ հասել է բանավոր։ Միայն 20-րդ դարի սկզբին է, որ հանձինս շատեր են զբաղվել այս գործով, բայց հատկապես Մուշեղ Աղայանն ու Երկիչ Շարատարյանը մեկնել են հատկապես Թիֆլիս, և մեծահասակներից, որոնք ենթադրաբար, եթե ժամանակակիցներ էլ չեն եղել Սայատ-Նովային, ապա գոնե եղել են իր ժամանակակիցների ժառանգորդները, նրանցից խնդրել են և լսելով, տարբերակներ հավաքելով, պաստորեն գրավել են Սայատ-Նովայի երաժշտական եղանակների, ամենատեպս այդ խաղերի եղանակները։ Նաև մեկ ուրիշ աղբյուր էլ կա իր գրած խաղերի երաժշտության հետ կապված, ընդունված էր այն ժամանակ աշուրների կողմից, ենթադրենք խաղի ներքևը գրել երգել այսինչ եղանակով կամ այսինչ հայտնի երգի եղանակով, ինչպես գիտենք, օրինակ Դուն են Գլխենի Մաստունիս երգը շատ ընդհանրություն ունի Բաղդասար դպիրի ինչմանեն երգին, իսկ դրանից առաջ են եղել է նմանատիպ իչոր երգ, ավելի ճիշտ կարելի ասել ոչ թե երգել այս եղանակով ինքի նկատի ունեցել այդ երգի երաժշտությունը բերել հակցներ այս բարերի վրա, այլ ձայն եղանակ էի նկատի ունեցել, իդեպ ձայն եղանակները շատ ընդունված երևույթ են հայկական երաժշտության մեջ, եվրոպականի մեջ կարելի է օգտագործել երևի լատ բառը, չգիտեմ ինչքանով կարելի է համատել, ամեն դեպքում մենք հոգևոր երաժշտության մեջ էլ ունենք 8 ձայն եղանակներ, գլխավոր և իրենց ճիղավորումները և այլն, Սայատ-Նովան օգտագործել է այդ տարբերակը, այսինքն տվյալ երգը երգել այսինչ ձայն եղանակով, սա նաև ընդունված է եկեղեցիներում մինչ օրս շարականները երգելու ժամանակ։ Այսքանը իր երաժշտական ժառանգության մասին։ Հիմա եկեք մի քիչ վայելենք և հպարտանանք միասնապար, տեսնելով, թե հայտնի մարդիկ, հայ և ոչ հայ մարդիկ, ինչ են ասել Սայատ-Նովայի մասին։ Սայատ-Նովան մեկն է այն առաջնակարգ բանաստեղծներից, որոնք իրենց հանճարի զորությամբ դադարում են մի ժողովրդի սեփականին լինելուց և դառնում են համայն մարդկության սիրելին։ Այնպիսի բանաստեղծներով, ինչպիսին Սայատ-Նովան է, պետք է բարձենա բովանդակ մարդկությունը։ Իդեպ այսօր ինչ-որ հայտնի մարդու հետ պատահաբար զրույց եղավ, թե ինչ է Սայատ-Նովան, հայկական է, հայկական չէ, արժե հպարտանալ և այլն, նաև օտարներ ասում են, պետք է բարձենալ և ոչ միայն իր ազգի ներկայացուցիչներ, այս համայն աշխարը պետք է, համայն մարդկությունը պետք է բարձենա այսպիսի մեծ հանճարներով։
նրանք երկնքի վեհ ընծաներն են, որ ուղարկվում են ոչ ամենքին և ոչ հաճախակի։ Նրանք նախախնամության դրյալներն են, որոնք օրնակ են դրոշվում իրենց տարին և իրենց հայրենիքին։ Խնդրեմ Վալերի Բրյուսով։ Սայատ-Նովան մինչև հիմա կախարդել է ինձ և չեմ կարող ելնել երևակայական դյուտանքից, Ավետիքի Սարակյան։ Սայատ-Նովան այնպես ստեղծագործեց, որ մտավ երեք ժողովրդի քաղաքականության մեջ, ոչ թե քաղաքականության պատմության, այլ քաղաքականության մեջ, կենդանի և ապրող, կարդացվող ու երկվող, միշտ ճարվող, բայց միշտ փնտրվող քաղաքականության մեջ, մտավ իբրև աղ, այսքանով էլ Սայատ-Նովան անհատ չէ, թեկուզ և մեծ անհատ, այլև ժամանակ լսնող շունչ է, տարածություն լսնող օդ և այդպիսին մնում է մինչև հիմա 200 տարի հետո է, բարյուս սևակ։ Մեր վիթխարի Սայատ-Նովան մի հոյակապ սիրահար է, բռնված ու բռնված, սիրո հրդեհով։ Նրա լույսի տակ էլ նկատում է աշխարհն ու իրերը, զգում է, որ էրվում, վերջանում է ինքը, բայց մնում է արի ու բարի, անչար ու անաչար, վեհ ու վսեմ, որպես աշխարհքի ու մարդու մեծ բարեկամ, Հովհաննես Թումանյան։ Իհարկե, սրանք միակ կամ եզակի նշումները չեն, բայց ես փորձեցի եզրակացնել այս թեման։